Պարոն Մինասյան, քանի որ տենց թեմաները խառնվեցին իրան, մեր հակակոռուպցիոն ռազմավարությունով մենք միջոցառումների ցանկել ունենք, չէ՞, այդ Այո, պարոն վարչապետ, ճիշտ այդպես, եւ հակակոռուպցիոն ռազմավարությունը նորեն կընդունել, երևի մեր ամենամասնակցային ռազմավարություններից է եւ ամենակարևորը, որ հենց բիզնեսի հետ ենք աշխատել այդ ռազմավարական նպատակները ուրվագծելու համար, այսինքն այն մարդիկ, որ տարապում են այս գնումների համակարգի ձեռը, պետական ապարատի ձեռը, հենց իրենք են լուծումներ առաջարկել, որ ամբողջությամբ ռազմավարությամբ կա, խնդրեմ նաեւ մեր գործընկերներին նախագիծը կազմելիս այդ ռազմավարությամբ առաջնորդվել։ Եվ վերադառնալով լավ նորություններին, համաթվի հետ կապված շատ կարևոր է արձանագրել, որ տարին շատ անբարենպաստ էր կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, եւ այս մեկ միավորը մենք պետք է շատ գլոբալ առումով, աշխարհի առումով, եւ այս մեկ միավորը մենք շատ արժեքը պետք է իրագնահատենք, քանի որ օրինակ Իռլանդիա եւ Իսլանդիա մինուս 3 միավոր են, իսկ օրինակ մեր հարևան Վրաստանը նույնպես մինուս 3 միավոր է, ոչ թե ուրախանանք մեր հարևանների դժվարություններով, այլ նաև մեր 1 միավորը շատ գնահատենք, եւ նաեւ անդրադարձակ թվային հարթակներին ես կարծում եմ, որ գնումների ոլորտի, ինչպես պարոն Հովանեսյանը նշեց, մեխը եւ լուծումը հենց թվային ճիշտ հարթակի կառուցումն է, եւ բիզնես պրոյեկտ, բիզնես պրոցեսների ճիշտ նկարագրությունը, նաեւ առիթից օգտվելով ուզում եմ այսօր բարձնալ, որ փետրվարի 1-ն է, եւ այսօրվանից քաղաքացիական դատավարությունը մեր երկրում թվայնացված է, եւ նիստից առաջ մտնելուց ճշտեցի, որ արդեն 34 դատական հայց ներկայացվել է հարթակով, ու ի կատարումը ձեր հանձնարարականների անընդհատ մոնիտորինգ ենք անում եւ ստուգում ենք, տեսնենք որտեղ խնդիր կա, ինչ կա, մեր քաղաքացիներին էլ հատկապես աստաբաններին խնդրենք մի քիչ մեզ, այսպես ասած, ֆորատանք, որ եթե հանգարց խնդիր է լինում, շուտ կշտկենք։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան, այդ նշանակում է, որ այլևս թղթային տարբերակով քաղաքից հնարավոր չի ներկայացնել։ Այդ նշանակում է, որ այս փուլում փաստաբանները, իրավաբանական անձինք, պետական հիմնարկները, կառույցները, ֆիրմաները, բոլորը կարող են ներկայացնել դատական հայց բացառապես թվային հարթակի միջոցով, և այս փուլը հաղթահարելուց հետո, երևի մի քանի ամիս հետո, արդեն նաև ֆիզիկական բոլոր անձանց է կվերաբերվի։ Եվ դատավարությունն էլ, ամբողջ դատավարությունը, հայց, միջնորդություն, բողոք, հարկում, հետ գալ դատարան, փաստաբանի ծանուցումները, ամբողջը թվայնա այս րոպեից սկսած, ու առանց որևէ խոչընդոտի աշխատում են, գնում ենք առաջ, նաև օնլայն հարթակներ ենք ստեղծել, call center-ներ, զանգի կենտրոններ, որ եթե խնդիր ալնում, միանգամից կարողանան կապվեն։